Հիմա քայլում ենք Արտաշատի կենտրոնական փողոցով եւ Ուժեղ Հայաստանի 5 քայլերն ենք ներկայացնում մեր հայրենակիցներին։ Նշեմ, որ հետաքրքրությունը շատ մեծ է, հատկապես սա այն հատվածն է, որտեղ տարբեր ոլորտներ ներկայացնող փոքր բիզնեսի ներկայացուցիչներ են, տարբեր խանութներ, վարսահարդարման սրահներ եւ այլն, ու բոլորը շատ մեծ սպասումով ու շատ մեծ ակնկալիքներով սպասում են, որ առաջիկայում ընդամենը մի քանի ամիս անց իրենց բիզնեսը ավելի լավ պայմաններում է սկսելու աշխատել, 0% հարկ փոքր բիզնեսի համար, ինչը թեթևացնելու է, օրինակ, այ այսպիսի փոքր ծաղկի սրահի բեռը եւ հնարավորություն է տալու զարգանալ, մեծացնել բիզնեսը։ Մեր մյուս ծրագրերից է բերքի երաշխավորված մթերումը, որը գյուղացիներին երաշխավորված մթերման գործընթաց է խոստանում, ապահովելու է այդ մթերումը։ Մեր մասնագետները մշակել են ծրագիրը, մթերման կայաններ են լինելու եւ Հայաստանում այլևս գյուղացին պետության կողմից իրեն անտեսված չի զգալու եւ չի լինելու մշակված բերք, որը իրացման խնդիր է ունենալու։ Ի դեպ, ճանապարհին շատ են նաև դեղատները, ու երբ զրուցում ենք մարդկանց հետ, իհարկե դեղերի գները նրանց համար լուրջ խնդիր է։ Մարդիկ իսկապես իրենց բյուջեի վրա դա զգում են եւ այստեղ արդեն մենք դեղերի 20% գնիջեցման քայլը ունենք վրացական փորձի վրա հիմնված, հաշվարկված, իրատեսական, իսկ մեր մնացած քայլերին արդեն ծանոթ եք՝ 300,000 նոր աշխատատեղ եւ հաջորդը 20,000 մատչելի բնակարան երիտասարդների համար։ Տեսեք, մարդկանց հետաքրքրությունը շատ մեծ է, բոլորը ակնկալում են փոփոխություններ եւ այդ փոփոխությունների հնարավորությունը կապում են Ուժեղ Հայաստանի եւ Ուժեղ Հայաստանի առաջնորդ Սամվել Կարապետյանի հետ։